Բարևձեզ։ Կալա եթերում կարևորի մասինն է տաղավարում այսօր մեր հյուրն է քաղաքագետ Արեգ Քոչինյանը։ Բարևձեզ, պարոն Քոչինյան։ Շնորհակալ եմ մեր հրավերանքներով։ Ես շնորհակալ։ Խոսենք Արցախյան խնդրի կարգավորման մասին։ Ադրբեջանը խոսեց խաղության պայմանագրի վերաբերյալ իր պատկերացումների մասին, առաջ քաշելով արդեն քննարկված ու հայտնի 5 կետերը։ Հայաստանը կարծես դրանք նախապայման չի համարում, այլ նշում է Ադրբեջանի առաջարկներն, որոնց շուրջ կարելի է նստել եւ բանակցել։ Ձեր կարծիքով օրակարգի ձևավորման անհրաժեշտություն ունենք մենք այսօր, թե առհասարակ ինչ ենք ուզում, ուր ենք գնում, ինչի շուրջ ենք նստում բանակցելու։ Ես կարծում եմ մենք առաջնահերթին կարիք ունենք անկեղծ ներելուց ներս մեզ հետ եւ մեր հասարակության հետ, որտեւ այն տեղեկատվությունը եւ այն, գիտեք, փորձագիտական, վերլուծական եւ քաղաքական դաշտում լրահոսը, որը որ կա, ինձ թվում է ինքնայականորեն կտրված է իրականությունից։ Ինչ նկատի ունեմ։ Ընդհանրապես մեթոդի առումով Արցախի հիմնահարցում ասելիք ունի նա, ով որ տիրապետում է կամ տեղում ունի ուժ, զինված ուժեր ունի տեղում, կամ տիրապետում է բավականաչափ ռեսուրսների, որպեսզի ուրեմն տեղում կարողանա ուժային որոշակի բալանս փոփոխել։ Հիմա մինչև 44-օրյա պատերազմը այնտեղ զինված ուժեր ունեինք եւ ուրեմն մեր կարծիքի հետ պետք է հաշվի նստեին եւ մենք օրակարգ ձևավորում էինք։ 44-օրյա պատերազմից հետո Հայաստանը Արցախում զինված ուժեր չունի։ Հայաստանը Արցախում ուժային ներկայություն չունի։ Եվ Արցախի ապագա քաղաքական կարգավիճակը հիմա ավելի շատ կախված է Ադրբեջանից, Ռուսաստանից, Թուրքիայից, ինչ որ չափով Իրանից, Միացյալ Նահանգներից, Արևմուտքից հավաքական եւ ամենավերջում նոր Հայաստանից, հա։ Մինչեւ այս իրողությունը մեր հասարակությանը չհասցվի եւ հետագա դիսկուրսը չկառուցվի այս իրողության վրա, մնացած ամեն ինչը ինքը ոչ միայն սուտ է, ինքը շատ վնասակար է ու շատ վտանգավոր է, որտեղ մարդկանց ստիպում է ելնել այնպիսի հիմքերից, որոնք պարզապես չկան, դա նման է ավազի վրա ամրոց կառուցելու մտածողությանը, հա։ Հիմա երբ որ սա հասկանում ենք եւ ընդունում ենք նաեւ այն պարզիրողությունը, որ Արցախի քաղաքական կարգավիճակը Հայաստանից կախված չէ, մեկ, եւ երկրորդը նաեւ փոխվել է այն ձևաչափը, երբ Հայաստանն էր Արցախի անվտանգության երաշխավորը։ Սա ամենացավալի արձանագրում է, բայց դա արձանագրում է, որ եթե մենք չանենք, հետագա մենք ավելի ուշ խնդիրների առաջ ենք կանգնելու, հասկանում եք։ Այսօր այդ անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է։ Արցախը ըստեյության կիսված է երկու մասի՝ թուրքական եւ ռուսական։ Հայաստանի Արցախ այս պահին արևս չկա։ Հիմա երբ որ այս ամեն ինչը մենք հաշվի ենք առնում, Ադրբեջանի 5 կետերը Հայաստանի տեսանկյունից, եթե մենք դեռ չենք այսպես խոսենք, բայց դեռ չենք խոսում Արցախի մասին, ամբողջությամբ ընդունելի 5 կետեր են։ Ավելին, պետք է հաշվի առնել, որ 44-օրյա պատերազմը ըստեյության ջախջախվել է հայկական ռազմական մեքենան։ Ինչ է սա նշանակում, բացատրեմ, որ մարդիկ վիրավորվում են երբեմն այս արտահայտությունից։ Սա նշանակում է, որ Հայաստանը այլևս լայնածավալ ռազմական գործողություններ վարելու ունակ չէ, չունի այդ ներուժը Հայաստանը այլևս։ Եվ երբ որ դա էլ էս հաշվի առնում, ապա այս 5 կետերը դրանք ստեղծված իրավիճակից բավականին լավ ելք են։ Մարդիկ սա կապիտուլացիա են անվանում, բայց ես կասեմ այսպես, սա չընդունելու պարագայում մենք կհանգենք կապիտուլացիային։ Կապիտուլացիան գիտեք ինչ է կլինի։ Երբ որ խաղաղության պայմանագիր չէ ստորագրվի Ադրբեջանի հետ, դիցուկ այս ամբարանը հելինի հերթական սրացում եւ ադրբեջանցիները զինված ուժով բացեն իրենց համար միջանցք Սյունիքում։ Դրանից հետո մենք գնալու ենք ստորագրենք ցանկացած փաստաթուղթ, որը որ մեզ հրամցնեն, դրանից հետո մենք գնալու ենք խնդրելու ենք ռուսներին, որպեսզի Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնեն, ելավել ենք կախվածության մեջ ընկնելու ռուսներից ու վերջում մտնելու ենք իրանց այդ չակերտավոր ինտեգրացիոն նոր միավորների մեջ։ Պարոն Խոչինյան, ձեր ասածը հաշվի առնելով հանդերձ, եկեք հասկանանք, թե 5 կետերի կատարումը արդյոք չի նշանակում, որ մենք վերջ չունենք Արցախ, համակերպվում ենք այն մտքի հետ, որ չկա Արցախ, համակերպվում ենք այն մտքի հետ, որ Արցախը լինելու է Ադրբեջանի կազմում, իսկ դա իր հերթին նշանակելու է, որ Արցախը հայաթափվելու է, որովհետև որքան էլ խոսենք այն մասին, որ բարձր ինքնավարության կամ ինչ-որ կարգավիճակի մասին, Արցախում հայություն չի լինելու, որովհետև դա անհնարինի ոլորտից է, որ Արցախը կլինի Ադրբեջանի կազմում, այնտեղ հայ կմնա։ Իսկ եթե մենք չընդունենք այդ 5 կետերը, ձեր նշած սցենարը չի իրականանալու։ Իմ ամբողջ արգումենտն է, որ եթե մենք ընդունենք այդ 5 կետերը, հնարավոր է մենք մինիմալ կորուստներով դուրս գանք։ Եթե մենք չընդունենք այդ 5 կետերը, ձեր բոլոր նշած ուրեմն իրողությունները իրականանալու, որտեղ այդ մեր ընդունել չընդունելուց չի, որ կախված է այդ ձեր նշած սցենարները, հա։ Այդ ամենը չնույնիսկ իրականանալու, բայց իմանալ իրականանալու նաև Հայաստանի տարածքում։
Հասկանում եք, ընդհանրապես միջազգային իրավունքի մեջ մենք անընդհատ նույն այդ նաճիժը գրաբլի, հա, անընդհատ նույն բանի վրա ենք կանգնում, մենք ինչ որ լուրջ ենք վերաբերվում միջազգային իրավունք, այսպես սահմանների անձեռնմխ, մենք ենք անց սահմանների անձեռնմխ խերության, ուրեմն իրավունքի վրա 30 տարի թքած ունենք ըստ էության, երբ որ 7 շրջանները լղմից բացի վերցրել ենք, ասում ենք կարակ վերցրեք, հա։ Հիմա ապելյացիան էլ այդ իրավունքին, երբ որ դու ուժեղ ես, Da, մոտապես նույն բանն է, որը որ հայ ժողովրդը հույս ուներ, որ Արևմուտքը հավաքական կամ Ռուսաստանը ցույց տա, որ Օսմանյան կայսրում ցեղասպանություն լինի։ Նժարի վրա պետք է հասկանալ, էլի, մեր ամենաթանկ բանը, որ մենք ունենք, այ հայ ժողովուրդը իր ամենաթանկ բանը, որ ունի, որն է, դա Արցախն է, ես այդպես չեմ կարծում, դա Հայաստանն է։ Դա մեր պետականությունն է։ Ամենաբարձր բանը, որ մենք ունենք, մեր պետականությունն է, որովհետև պետականության բացակայության պարագայում ներեցեք, բայց իմաց չի ունում ոչ Արցախյան հիմնահարցը, ոչ միջանցքի հարցը, ոչ տարածքների, ոչ սահմանների, ոչ իմանա, այլևս իմաց չունի, եթե մենք պետականությունը կորցնելու ենք։ Իսկ ամենավատ սցենարը ինքը գնում է հենց պետականությունը կորցնելուն, ընդ որում պետականությունը կորցնելու ոչ թե Ադրբեջանի հետ պատերազմում կամ Թուրքիայի հարվածներին, այլ Ռուսաստանի կազմում։ Ռուսաստանի կազմում ենք պետականություն են կորցնում, եթե այս կոնֆլիկտները նույն տեմպով շարունակվեն եւ Ռուսաստանի ազդեցությունը այստեղ նույն տեմպով ավելանա։ Այ գիտեք, դեռևս 90-ականներին էր իհարկե լրջանալու պահը Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնի հոդվածը, հա, բայց հիմա ըստ էության պետք է հաշվարկել հետեւյալը, որ կան սցենարներ, մի սցենարը դա Ղարաբաղի կորուստն է, մի սցենարը դա Հայաստանի տարածքային ամբողջականության խախտումն է եւ Ղարաբաղի կորուստն է, եւ երրորդ սցենարը դա Հայաստանի պետականության կորուստն է։ Նույնիսկ ասում, երրորդ սցենարը մնացած ամեն ինչ այլևս անիմաստ է դառնում։ Ինչ կապ ունի դու Ռուսաստան Ղարաբաղով ես մտնում, թե առանց Ղարաբաղ ես մտնում, դու պետություն չես ունենալու։ Այս այա, որ մենք մեզ պետք է պատասխանենք, էլի, որն է մեր ամենաբարձր արժեքը։ Ինձ համար դա պետությունն է։ Ինձ համար ես պատրաստ եմ, գիտեք, եւ Թուրքիայի հետ հարաբերությունների կարգավորմանը, եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորմանը, եւ Սատանայի հետ հարաբերությունների կարգավորմանը, եթե պետք լինի, միայն թե մեր պետությունը մենք կարողանանք հարատևել։ Բերեք կետերը առանձին քննարկենք ու սկսենք տարածքային ամբողջականության ճանաչումից։ Սա ինչ կնշանակի, եթե Հայաստանը ճանաչում, թե Վարդգոս նախարարությունը նշում է, որ մենք դեռևս 91 թվականին ճանաչել ենք տարածքային ամբողջականությունը եւ այլն, ինչ է ասում Ադրբեջանը իր պահանջով եւ ինչ կարող ենք անել մենք։ Եվ բերեք նաեւ խոսենք այն մասին, թե մենք ինչ կարող ենք փրկել Արցախից առհասարակ։ Մենք Արցախից այս պայմ ոչինչ չեն կարող փրկել, մենք ռուսները կարող են ինչ-որ բան պահել Արցախից, ու պահել իրենց համար, ոչ թե մեր համար։ Նորից եմ կրկնում, չկա հայկական Արցախ այս պայմ, կա ռուսական Արցախ ու կա թուրքական, թուրքերի կողմից նվաճված Արցախի մաս եւ ռուսական վերահսկողության տակ գտնվող Արցախ։ Հայկական Արցախ չկա։ Ու այս խոսակցությունը, թե ինչ կարող ենք պահել, ախր Արցախը մերը չի, որ ինչ-որ բան հիմա պահենք Արցախից, Արցախը ռուսներինն է։ Ու սա 44-օրյա պատերազմի արդյունքն է հələ։ Մարդիկ այս ամենի չէ հələ 44-օրյա պատերազմի արդյունքները միջև չեն կարողանում անցնել, հա։ Այս մեկ, ինչ վերաբերում է տարածքային ամբողջականությանը, գիտեք, միջազգային իրավունքը ինքնանով է տարբերվում քրեական կամ վարչական իրավունքից, որ ինքը ամենատարբեր, ուրեմն, մեկնաբանությունները կարող է ունենալ, հա։ Հիմա մենք ասում ենք, հա, մենք ընդունում ենք տարածքային ամբողջականությունը, ոչ մի հարց չկա, Արցախը կապ չունի այդ Ադրբեջանի տարածքային ամբողջականության հետ։ Ադրբեջանը ասում են, չէ, ինքը կապ ունի ու ինքը մեր մասն է, ու դուք դա պետք է ընդունեք։ Հիմա սա ինչպես կձևավորվի, սա ինչպես կձևակերպվի, ես կարծում եմ, եթե բանը հասնի նրան, որ մենք այնքան ենք ուժեղացել, որ մենք կարող ենք Արցախի հարց բարձրացնենք, միշտ այդ իրավական պատուհանը կգտնվի, այդ վստահ եղեք, հա։ Սենց ասեմ, այնքան ավելի փոքր իրավական պատուհաններով ու առիթներով են պատերազմներ սկսվել ու տարածքներ փոխանակվել, ուժը լինի։ Այդ իրավական եւ օրենսդրական կարգավորումները, թե մենք ինչը կընդունենք, իրենք ինչը կընդունեն եւ այլն, այդ ամենի չիական չիական մենք ուժ հիմա ունենք կամ ապագայում կունենանք, որպեսզի այդ հարցը նորից վերաբացենք։ Եվ եթե մենք տեսնում ենք, որ չունենք ու ապագայում չենք ունենա, ինչ իմաստունի խոսել ընդհանրապես իրավական կատեգորիաների եւ ուրեմն այդպես ասած պատուհան բաց թողելու մասին։ Իսկ խնդիրը նաև ոչ միայն այն է, որ մենք հիմա այդ ուժը չունենք։ Դու գիտեք, բնակչությամբ Ադրբեջանը ավել է, ֆինանսներով ավել է, զենք զինամթերքով ավել է, հա։ Բայց սրանց զուգահեռ նաև զարգացումը տեսեք, Հայաստանի բնակչությունը նվազում է, Ադրբեջանի բնակչությունը ավելանում է։ Հայաստանի բյուջեն եւ Ադրբեջանի բյուջեն անհամեմատելի, ուրեմն աճ են գրանցում, Ադրբեջանը շատ ավելի մեծ աճ է գրանցում, Ադրբեջանի գնումները, ուրեմն պաշտպանական եւ անվտանգային ոլորտում անհամեմատելի ավելի շատ են, քան Հայաստանինը։ Այսինքն այս բարդությամբ ես անգամ զարգացում եմ, պեսի չեմ տեսնում, որ մենք այնքան ուժեղ ենք, որպեսզի այս հարցը բացենք նորից։
ես ճիշտ եմ հասկանում, որ ձեր ասելուց այսպես եմ հասկանում, որ մենք այսօր չենք կարող օրակարգ թելադրել, ոնց ենք գնում, ձեռնուն այն դատարկ գնում ենք բանակցություններին ու ասում ենք ձեր առաջարկները մեզ համար ընդունելի են, որովհետև եթե մենք չընդունենք, ուրեմն պատերազմ է լինելու, իսկ եթե պատերազմ եղավ, մենք բանակ չունենք, պարզասած գալիս ենք ստորագրելու, հա, ձեռնունային դատարկ. Դե, քանի որ ես դիվանագետ չեմ, ես քաղաքագետ եմ, ես իհարկե չեմ կարող այս ամենը ներկայացնել այնպես, ինչպես կարող ներկայացնել հմուտ դիվանագետը, սա մեկ, երկրորդը. Ամեն ինչ այդքան միանշանակ չէ, եւ այստեղ կա նաեւ Թուրքիայի հարցը։ Տեսեք, նախ հայ-ադրբեջանական կարգավորումը ինքը ուղիղ կապված է նաեւ հայ-թուրքական եւ հակառակը, հայ-թուրքականը կապված է հայ-ադրբեջանական կարգավորման հետ։ Թուրքիայի վրա ըստ իս կա բավականին լուրջ ճնշում Միացյալ Նահանգների կողմից Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու։ Եվ դա երևում է օրինակի համար իրենց պետք քարտուղարի հեռախոսազրույցները Թուրքիայի արտգործնախարարի հետ, իրենց անվտանգության խորհրդի գլխավոր խորհրդականը, Սալիվանը հեռախոսազրույցները նախագահի խորհրդականի հետ, կա այդ ճնշումը։ Մեկ, երկրորդը, ըստ իս Թուրքիայի համար ավելի ձեռնտու է նեյտրալ Հայաստանը, քանց ռուսական ֆորպոստ Հայաստանը, եւ այդ առումով էլ թուրքերը, որ պետք է շահագրգված լինեն մեզ հետ խոսել, եթե խոսացողը խոսել իմանա, այսպես ասենք։ Սա երկու, եւ երրորդը, Ադրբեջանը ըստ էության 44-օրյա պատերազմում պոկել է այն ամենը, ինչը որ ինքը կարող էր մարսել մինչև այս պահը, հա, դրանից ավելին քովակի չի կարող մարսել, թե արևմուտքի հարցը կա, թե Ռուսաստանի հարցը դեռևս կա, թե Իրանի հարցը կա, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հիմա Ադրբեջանը խնդիր ունի այս ամեն ինչը լեգիտիմացնելու, այս ամեն ինչը արձանագրելու, որ այլևս իրենն է։ Սա ըստ էության այն է, ինչ որ մենակ մենք կարող ենք Ադրբեջանին տալ։ Ուրիշ ոչ մեկ դա իրեն տալ չի կարող։ Եվ այդ առումով ինքը դեռևս պատրաստ է մեզ հետ խոսել։ Հիմա գիտեք, իմ ասածը կարելի է ձեր ասածով էլ, ձեր ասած կերպով էլ մեկնաբանել, կարելի նաև այսպես մեկնաբանել։ Ես ասում եմ, որ ամեն հաջորդ բանակցային փաթեթը, եթե դուք նայեք ամբողջ Ղարաբաղյան ուրեմն գործընթացը, մեզ համար ավելի ու ավելի վատն է։ Այսինքն, եթե մենք ունենք Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ փուլային, Ռոբերտ Քոչյանի ժամանակ այդ փաթեթը ավելի չկար, շուտ կար շատ ավելի վատ փաթեթ Մեղրիի տարբերակով, հա, հետո կար Սերսաքսյանի ժամանակ էլ ավելի վատ Կազանյան տրամաբանությունը, հետո եղավ 44-օրյա պատերազմը, ունենք սա։ Հիմա ես ասում եմ, որ հաջորդը լինելու ավելի վատը, քան սա։ Մենք լինելենք ավելի վատ պայմաններում, քան սա։ Մենք ավելի վատ փաստաթղթերի առջև ենք կանգնացնելու, քան սա։ Այս պրոգրեսիան է, որ պետք է գիտակցել։ Դե խնդրում եմ ասեք, սա ինչ կընդհատի մեզ համար։ Այս փուլում։ Այո, այս փուլում։ Իշխանությունները ասում են, իշխանության ներկայացները ասում են, պիտի քննարկվի Արցախ-Ադրբեջանի կազմում։ Կարելի է քննարկել։ Ես կարծում եմ, որ առաջինը մենք պետք է բավականին լուրջ ֆինանսական եւ ուրեմն նյութատեխնիկական ապահովում կազմակերպենք այստեղ մարդկանց ընդունելու Արցախից, որտեւ այդ օրը գալու է, ըստ իս այդ օրը գալու է Ռուսաստանը, չնայած մեր քաղաքական միտքը այդ բանին է եկել, այդ իդեային է եկել, որ Ռուսաստանը այնտեղից այլևս երբեք դուրս չեն գալու, բայց Ուկրաինայում գործընթացները շատ անկանխատեսելի ապագա են ստեղծել Ռուսաստանի համար։ Ռուսաստանը կարող է պրոստ պարզապես այն վիճակում հայտնվել, որ ինքը զորքերը հանի այնտեղից, հա։ Եվ այդ պարագայում մենք պետք է պատրաստ լինենք, այստեղ ես չգիտեմ Արցախի բնակցությունը ինչքան է, 50,000 են ասում կամ ավել են ասում, այդքան մարդ ստեղ ընդունելու։ Սա առաջինը, որ մենք պետք է պատրաստվենք։ Երկրորդը, նորից ու նորից, քանի դեռ իրավիճակը ինչ որ չափով կայուն է եւ վերահսկելի է, անհրաժեշտ է Ադրբեջանի հետ գնալ դեմարկացիա, դելիմիտացիա, խաղաղության պայմանագիր ստորագրելու, որտեղ եթե ռուսական կոնտինգենտ այնտեղից դուրս է գալիս եւ ռուսական ըստեղության ներկայությունը ստացած շրջանում թուլանում է մինչեւ մեր ուրեմն հարաբերությունների կարգավորումը, դա անկանխատեսելի ռիսկեր է ուրեմն ստեղծում Հայաստանի համար, կապված եւ Ադրբեջանի եւ իրականում նաեւ Թուրքիայի հետ։ Սա երկու, եւ երրորդը ինչ վերաբերում է Միջանցքին։ Ես Միջանցքի վերաբերում այնպեսի օրիգինալ լուծում ունեմ, այդ Միջանցքը կարող է լինել թունել։ 37 կիլոմետրը ամենանեղ հատվածում Սյունիքը, 37 կիլոմետրից շատ ավելի երկար թունելներ կան կառուցված աշխարհում, շատ ավելի բարդ ռելիեֆային պայմաններում։ Իրենք ուզում են, որպես այդ սուվերեն լինի այդ ճանապարհը, այդ թունելը կարող է լինել սուվերեն, որ մենք իրենց ոչ տեսնենք, ոչ լսենք, ոչ իրաց հետ շփվենք, իրենք գնան գան այդ թունելով։ Դա տարբերակ է, հա, եթե մենք տեսնում ենք, որ բլոկի ենք հանդիպում եւ բանակցությունը առաջ չեն շարժում, եթե այդ ճանապարհի հարցը չի լուծվում։ Ու վերջապես, գիտեք, այդ հայ քաղաքական մտքին հատուկ սեպի ինքնագնահատական, այն որ մենք սեպնենք թուրքական աշխարհի միավորման արանքում։ Իսկ ինչ ենք մենք որոշել, որ մենք ենք այս սեպը,
Թող միավորվեն, այդքան շատ ուզում է թուրքական աշխարհը միավորվի, թող միավորվի մեզ, ինչ մեզ փոքր փողը թող տան գնանք անստեղով, ինչ ա եղել։ Հիմա ուրիշ հարց տամ ձեզ, հա, ինչի է թուրքական աշխարհը չի ուզում Վրաստանով միանա, հա, ուզում հենց այդ պարտներ մեր մոտով միանա։ Վրաստանով ավելի հարմար է այդ միացումը, այնտեղ դաշտային պայմանները ավելի շատ են, ճանապարհները ավելի լավն են։ Չեն ուզում մեր մոտով միանա։ Այ մի քիչ միֆեր կան եւ լեգենդներ կան, որոնք շատ խորը մտած են մեր քաղաքական մտքի մեջ, որոնք վերան լուրջ վերանայելու կարիք կա։ Ու հաջորդը, քանի այս թեման է բացվել, հա, Թուրքիայի հետ մեր հարաբերությունները, ես ամիշտ եմ ասում, իրանք միշտ ելնում են մեր, իրանք անդրադարձվում են մեր ցավի միջով։ Այ ամեն հայ իր սրտում ունի որոշակի ցավ, որը որ մենք Թուրքիա բարելոսում ենք, այդ ցավը մենք զգում ենք, չէ՞։ Ու շատ հաճախ Թուրքիայի հետ մեր արդի հարաբերությունները մենք կառուցում ենք այդ ցավի պրիզմայով, ու դրա պատճառով անխուսափելիորեն հայտնվում ենք իռացիոնալի դաշտում։ Հիմա մեթոդաբանական առումով տարբերություն ռուսական կայսրության եւ թուրքական կայսրության միջև չկա։ Ու մենք հայտնվելով երկու կայսրությունների միջև ընտրել ենք մեզ համար ամենավատ տարբերակը։ Մենք ունենք 100%-ով լավ հարաբերություններ մի կայսրության հետ ու 100%-ով վատ հարաբերություններ մյուս կայսրության հետ։ Պատկերավոր ասած, մենք ընտրել ենք մի մարդակերի բերանում պահկվելը մյուս մարդակերից։ Հիմա ին վերած օրինակից արդեն հասկանալի է, չէ՞, որ այն մարդակերում բերանում դու պահկվել ես, ի վերջո քեզ կուլա տալու։ Չես կարող մի մարդակերի բերանում մյուս մարդակերից պահկվես։ Այս սրա մասին է նաև խոսքը մտավես, երբ ես խոսում եմ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելուց։ Կա նման քննարկում, որ հիմա հատկապես, երբ լարված աշխարհաքաղաքական իրավիճակը, արևմուտք Ռուսաստան հակասությունը մեծանում է, գուցե այստեղ էլ մեզ համար, չգիտեմ, ձեռնտու ինչ-որ շահեր կարողանանք ունենալ, այսպես ասած, Արցախյան հարցում, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցում, քանի որ դուք դրանք մեկ տեղեցիք նաև որպես մեկ ընդհանուր, այսպես փաթեթի մեջ ներկայացրեցիք, այս հարցում արևմուտքի եւ Ռուսաստանի դիրքորոշումները համընկնում են, թե դրանք տարբեր են ու այդ տարբերությունը, հաշվառնելով նաեւ ընթացող պատերազմը, կարող է խանգարել։ Ուկրաինայում պատերազմի մեկնարկից հետո արևմուտքի եւ Ռուսաստանի շահերը այլևս որևէ տեղ չեն համընկնում։ Արևմուտքը ունի հստակ նպատակ, ինչքան հնարավոր է շատ տարածաշրջաններում Ռուսաստանին թուլացնել, եւ թերևս սանով է նաեւ համարված Միացյալ Նահանգների այն ճնշումը, որը որ կա Թուրքիայի վրա։ Տեսեք, Միացյալ Նահանգները հաշվարկել են, որ եթե հայ-թուրքական հարաբերությունները կարգավորվում են, Հայաստանի կախվածությունը էականորեն նվազում է Ռուսաստանից, եւ որպես հետևանք այս տարածաշրջանում Ռուսաստանի դերը նվազում է։ Սա ուրեմն դրա մեկ օրինակը, հա։ Ինչ վերաբերվում է, տեսեք, ես չափազանց սկեպտիկ եմ վերաբերվում արևմտյան որևէ աջակցությանը մեզ անվտանգային ոլորտում։ Ես ես նաև կոչ եմ անում մեզ դիտողներին շատ սկեպտիկ վերաբերել բոլոր այն մարդկանց, ովքեր որ խոսում են արևմտյան ռազմական կամ անվտանգային աջակցության մասին Հայաստանին։ Շատ սկեպտիկ վերաբերվեք այդպիսի մարդկանց, հա։ Արևմտյան աջակցություն կարող է լինել տնտեսական, դիվանագիտական, արևմտյան աջակցություն կարող է լինել օրինակ Ադրբեջան-Հայաստան դեմարկացիա դելիմիտացիայի հարցում։ Միջալույց մարդկանց ասում է, թե դա տենց խաղուպար process է, բայց դա մոտապես 1.5 միլիարդ դոլար է արժանալու այդ process-ը։ Եվ իմ ունեցած տեղեկություններով Եվրոպական միությունը պատրաստ է, եթե ոչ ամբողջությամբ, ապա մասամբ աջակցել այդ գործընթացին։ Իսկ այդ գործընթացը Հայաստանը եւ Ադրբեջանը իրենց ուրեմն ուժերով եւ իրենց կարողություններով շատ ավելի դժվար կրիա դրա հարցում։ Իսկ սկեպտիկ լինենք։ Իսկ սկեպտիկ եղեք անվտանգության հարցում։ Այ երբ որ մեզ ասեն, այ երբ որ մարդիկ են հայտնում, որոնք ասում են, թե արևմուտքը մեզ կօգնի, պետք է Արցախում չզիջել, արևմուտքը մեզ կօգնի եւ այլն, հաշվի առեք Ուկրաինան ունի 1000-ից 1500 կիլոմետր օպերատիվ խորություն։ Հայաստանը տեղ կա, որ ունի 37 կիլոմետր օպերատիվ խորություն։ Ընդ որում, այդ 37 կիլոմետր օպերատիվ խորության եւս կողմում են ադրբեջանցիները եւ մյուս կողմը, այսինքն իրականում այդ 37-ը չի։ Իրականում այդ 18 կիլոմետր օպերատիվ խորություն է։ Հիմա այդ 18 կիլոմետր օպերատիվ խորությունը մի օրվա հարց չի, մի քանի ժամվա հարց է։ Եթե մի քանի ժամ այդ հարցը փակվես, դա դու գնա դիմի ամերիկացիներին, դիմի եվրոպացիներին, կոնտինգենտ փորձի բարիշել, որ ուղարկեն, հարցը արդեն լուծվել է, ասում եմ, օկուպացվել են արդեն այդ տարածքները, եթե բանը հասնի դրան։ Այ մեր բոլոր ուրեմն նկատառումների եւ հաշվարկների մեջ ես շատ կոչ եմ անում, էլի մեր հարգելի փորձագետներին, հաշվարկել է 17 կիլոմետր, թե 18 կիլոմետր օպերատիվ խորության փաստը, ընդհանրապես 18 կիլոմետր։
հրապարակվեց նախկին արտգործնախարարի, Հայաստանի նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանի հոդվածը, որում խոսելով հակամարտության կարգավորման մասին, ինքը այսպիսի մեջբերում է անում, որպես հայկական օրակարգ, այսպես նշում է, որ պիտի կարևորագույն սկզբունք է, որ լղիմը դիտարկվի որպես ամբողջական քաղաքական միավոր և լղիմի սահմաններով Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ինքնորոշման իրավունքի վրա կուզեմ շեշտը դնել, կորսված է նաև այս հնարավորությունը։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ մենք պիտի պատրաստվենք ընդունել, սա ենթադրում է, որ մենք պիտի կպարտվենք նաև այս դաշտում և մենք չենք կարողանա ինքնորոշման իրավունքի օրակարգը առաջ տանել բանակցություններում։ Նախ ինչ բանակցությունների մասին է խոսքը։ Ինչ որ ֆորմատ կա, Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ կա, որը որ քննարկում է տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշումը հարցեր է քննարկում, այնպես ֆորմատ կա, կամ այս խաղաղության պայմանագրի մեջ որևէ կետ կա ինքնորոշման հարցի վերաբերյալ։ Օսկանյանը, գիտեք, կարող է ամենատարբեր հայտարարությունները անել, հետո այս իշխանությունների մեղադրել, որ դուք Արցախը ընդեղ տվեցիք եւ այլն եւ այլն, միշտ Արցախը տալու գործընթացը տևել է 30 տարի։ Ամեն փուլում բանակցությունների ընդզիջումների չգնալը հենց Արցախը տալն է եղել, որը որ բերել է այս իրավիճակին։ Ես որևէ կերպ չեմ համարում, որ այս իշխանություններն են բոլորի շատ մեղավոր, ուրեմն այն իրավիճակի համար, որը որ ստեղծվել է։ Լևոն Տեր-Պետրոսյանից հետո բոլորն են մեղավոր այս իրավիճակի համար։ Ինչ որ չափով նաև Լևոն Տեր-Պետրոսյանն է մեղավոր այս իրավիճակի համար, որ իր ասած կարգավորման ճանապարհով ինքը չկարողացավ տանել երկիրը։ Ինքը երկրի նախագահն էր եւ ինքը պարտավոր էր այն պաշտոնը, որը որ հայ ժողովուրդին են վստահել, ուրեմն միջևեր տանել եւ իր ընդրած կարգավորումը միջևեր չհասցնել, հա։ Այնպես որ հիմա այդ բոլոր տեսակ հայտարարությունները, որ այնտեղ ամբողջական, այսինքն մեր տեղը խոսում են Շուշիի եւ Հադրութի դեոկուպացիայի իշխան հասկացա իրա մեսիջը, հա։ Այդ երևակայական դաշտում ապրող մարդկանց, այդ ալիսան հրաշքների աշխարհում ապրող մարդկանց, այ հենց այդպիսի հայտարարություններ, հենց այդպիսի մտքերն են, որ մեզ բերել են այս կոտրված դաշտակի առջև են կանգնացրել։ Ինչ դեոկուպացիա, ինչ ինքնորոշում, եթե դու ընդեղ զինված ներկայություն չունես, ախր ամենահիմնարար արգումենտը սա է, հասկանում եք, Արցախի հարցը ինքը միշտ եղել է ուժային հարց, ում ուժը պատում է, նայել տիրապետում է Արցախին։ Ամեն ինչը այսքան պարզ է։ Այդ իրավունք, ես չգիտեմ, ես ինչպես եւ ռեալիզմի դպրոցի բոլոր ներկայացուցիչները շատ սկեպտիկ եմ ընդհանրապես միջազգային իրավունքի հանդեպ։ Ու նորից եմ ասում, Արցախյան հարցը իրավական հարց չի, Արցախյան հարցը ուժային հարց է իր էությամբ, բովանդակությամբ իր, ոչ թե ձևով։ Հիմա եթե բովանդակության մեջ դու այնտեղ զինված ուժեր չունես, դու ինչից կարող ես խոսալ։ Պարոն Քոչինյան, քիչ է ժամանակը, խոսենք նաև ինչև է սպահը Հայաստանի իշխանությունների արտահայտած մտքերի մասին, դիրքորոշումների մասին, ինչ ասաց Արարատ Միրզոյանը, ասաց, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը տարածքային հարց չէ, այլ իրավունքների, իրավունքի հարց է, ձեր գնահատականը Հայաստանի որդեգրած քաղաքականության վերաբերյալ առհասարակ ինչ են անում։ Որպեսի դրան պատասխանեմ, նախ մեկ արձանագրում պետք անեմ։ Ըստ էության մեր իշխանությունները փորձում են հարցը լուծել փուլային տարբերակով։ Այս սկզբից այս հարցը լուծենք, հա, օրինակի համար կոմունիկացիաների բացում, հետո այս հարցը լուծենք, օրինակի համար դեմարկացիա, դելիմիտացիա, այդպես առաջ շարժվել։ Ադրբեջանը ուզում է փաթեթային տարբերակ։ Ինքը ուզում է բոլոր հարցերը մեկ փաթեթով, մեկ մեծ պայմանագրով միաժամանակ լուծել։ Հիմա այդ փաթեթայինը ինքը անհամեմատ ավելի ցավոտի եւ ցավալի է մեր համար, որովհետեւ եթե դատագոնը քայլ առ լինում, մարդիկ ժամանակ ունում հոգեպես այդ ամեն ինչին պատրաստվել, հոգեպես այդ ամեն ինչի հետ համաձայնվել, հա։ Եվ դրա պատճառով ես որ ես կարծում եմ, իշխանությունները փորձում են գնալ փուլային տարբերակով։ Բայց եթե այստեղ բանը գալի հաստում է նրան, որ այսպես սկզբունքային հարց է դա դառնում, մեր իշխանությունները պետք է բավականաչափ քաղաքական կամք դրսևորեն եւ գնան թեկուզ եւ փաթեթային լուծման ճանապարհով։ Մինչև այս պահը ես տեսնում եմ, որ մեր իշխանությունները ընդհանուր առմամբ գտնում են ռացիոնալի դաշտում։ Իրենք հասկանում են ուժային բալանսը, իրենք հասկանում են ամբողջ իրավիճակը, իրենք շատ զգուշավոր են, բայց միևնույն ժամանակ իրենք վախվորած են։ Իրենք վախենում են այստեղ, ուրեմն բողոքի բռնկումներից, իրենք վախենում են ընդդիմադիր կոչված երկու խմբավորներից, որոնք սողոսկեր են ազգային ժողով եւ նրանց ուրեմն ռեակցիայից։ Ընդհանուր առմամբ իրենք վախվորած են։ Այ միակ բանը, որ ես կուզեի տեսնել, որ փոփոխվեր, դա ավելի արագ, ավելի կտրուկ եւ ավելի համարձակ գործողություններն են եւ Թուրքիա եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները կարգավորելու ուղղությամբ, որտեղ ժամանակը հիմա աշխատում է ի վնաս մեզ։ Տեսեք, եթե այսպես ասեմ, հա, ուկրաինական պատերազմի բոլոր ավարտի սցենաները մեզ համար վատ են այս պայմաններում։
Ռուսաստանի պարտությունը մեզ համար վատ է, որտեվ դա մեր համար ստեղամտանգային կատաստրոֆիկ ռիսկեր է առաջացնում։ Ռուսաստանի հաղթանակը մեզ համար վատ է, որտեվ Ուկրաինայից հետո մենք ցուսակում հաջորդն ենք լինելու, եւ ռուսները գալու են մեր հետևից, այդ իրաց միութենական պետությունով եւ նմանալ խրտվիլակներով։ Այնպես որ այս, այսպես ասենք, հա ցիկլը փակվում է։ Այ միջև այդ ցիկլի փակվելը մենք այստեղ տնային աշխատանք ունենք անելու, այդ տնային աշխատանքը պետք է անենք։ Այդ տնային աշխատանքը կոչվում է հարևանների հետ հարաբերությունների կարգավորում։ Տնային աշխատանքի կատարում չէ նաև ամրանալը, ամրապնդվելը։ Դուք խոսում եք հարցերի կարգավորման մասին, գազետարի հարց չեն կարող լուծել ու մնաց գնալ բանակցել, մենք գլխավոր շտաբի պետք չունենք զինված ուժերը։ Շատ կարևոր բան ասացիք, իմ բաց թողումներ դրա մասին չխոսելը, նաև մարդկանց մոտ տպավորություն չստացվի, թե ես ինչ-որ sense ստորակարշության գովազդը մեզ տեղանում, այս ամբողջ նկարագրածի զուգահեռ բնականաբար պետք է լինի զինված ուժերի շեշտակի բարեփոխումների, փոփոխությունների, գիտեք, անգամ պաշտոնանկությունների շքերթ պետք է լիներ այս 1.5 տարի, որը որ մենք չենք տեսել։ Մենք մինչև էլ տեսնենք մենք գլխավոր շտաբի պետ նանը 4 հատ վարչության պետ։ Միջդեռ նման պարտություն կրած բանակում գեներալ չպետք է մնար տեղում։ Որևէ գեներալ, որը որ ծառայել էր հայկական բանակում մինչև այս պարտությունից հետո չպետք է մնար իր դիրքում։ Բայց մենք տեսնում ենք պատավատներով, գործավարուհիներով, օկնականներով գեներալները գնում են գալիս են բան, հանկարծ մեկն ուզում ենք ոնց թե բանակին եք ուզում կպնեք։ Այ այս սակրալացված վիճակը մինչև չփոխվի եւ շեշտակի նորից եմ ուզում գտնել բարեփոխումներ ու փոփոխություններ բանակում չլինեն, ես ես մի օրինակ եմ բերեմ, Ադրբեջանը փաստացի փայլուն զմերային կամպանիա է արել։ Ինչ է նշանակում զմերային կամպանիա։ Դա պատրաստմին նախապատրաստվելն է։ Իրենք ուրեմն Հայաստանի սահմանների ու Արցախի սահմանների երկու անգամ կառուցել են 20-ից ավելի նոր ռազմաբազա, 100-ից ավելի նոր ամրացված դիրքեր։ Իսկ լսել եք որևէ նոր ռազմաբազա կամ որևէ նոր ամրացված դիրքի կառուցման մասին։ Դուք շատ դեպքերում մեկ դեռ վրաններում են։ Մենք դեռ վրաններում ենք, այո։ Այնպես որ իմ այն առաջին բլոկը ինքը բնականաբար պետք է զուգորդվի այս երկրորդ բլոկի շուրջ աշխատանքներով, եւ այստեղ, եթե առաջինում իմ կշտամ բանկը գործող իշխանություններին ավելի շատ տեմպի հետ էր կապված, այստեղ կատաստրոֆիկ բաց թողումներ կան։ Այստեղ աններելի բաց թողումներ կան, այստեղ աններելի ծուլություն եւ աշխատանքի բացակայություն կա, որը որ պետք է ժամ առաջ կարգի բերվի։ Քննադատություն կա, որ ձերքերը լվացել է Արցախից, նման բան տեսնել եք, նման դիրքորոշում վարկագից են, որ չկան Արցախում մերոնք։ Սխալ մեկնաբանություն է ձերքերը լվացել է Արցախից։ Պարտվել է Արցախում եւ այլևս Արցախում խաղացող չէ, սա է իրականությունը։ Այդ ձերքերը լվացել է Արցախից մեկնաբանությունը ինքնաբանը նպատակ ունի հերթական հարվածը հասցնելու իս իշխանությունին, բայց իշխանության տեղը ձմեր պապի կլիներ կամ որևէ այլ իշխանությունն էր, ինքը նորից ասելիք չեր ունենալու Արցախում, որտեղ ինքը Արցախում ներկա չի։ Խոսեցիք շտապողականության մասին, որ արագ է պետք վերջին հարցը սպառվել ժամանակը, շտապում են բոլորը կարծես։ Շտապում են բոլորը բացի մեզից։ Շտապողների աշխարհում մենք դանդաղկոտ խաղացողն ենք։ Ու այդպես եղել է միշտ, էլի, ես 30 տարի եմ այդպես դանդաղ կոտենք, սա բոլորը շտապում են մեր կողքը, մենք այդպես կամած-կամած ձեռքերը գրպաններից դրած շշվացնելով ման ենք գալիս։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրը, քաղաքագետ Արեգ Քոչինյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։